Niemand, niemand soll das, was war, vergessen. Niemals. Schon viel ist gesagt worden von dem Grauen des Krieges, der hinter uns liegt. Aber wisst ihr schon etwas über die 7 Kinder an der Brücke, die glaubten noch in letzter Stunde durch ihren Einsatz das Vaterland retten zu können? Wäre mir besser als ohne deine Liebe Lebensfrist. Wer zeigte dir den Weg zu diesem Ort? Die Liebe. Schenke ich dir. Du kannst mir doch keine Uhr schenken. Warum denn nicht? Ach, du bist ja verrückt, Klaus. Aber vielleicht Lein. Warum? Damit du was von mir hast. Räder müssen rollen für den Sieg! Die Brücke. Ein Film der neuen Gesichter. Ein Film der Jugend. Ein Film, der sich an alle Menschen wendet. Hauptsache Mutter ist in Sicherheit. Du wolltest ja bloß los sein. Was? Der Film mit dem höchsten Prädikat, besonders wertvoll. Ein Meisterwerk von Bundesfilmpreisträger Bernhard Wicki. Er wird demnächst hier gezeigt. Արև բոլորին եւ բարի գալուստ Երևանի Գյոթեքենտրոնի եւ Ֆիլմադարան հասարակական կազմակերպության Արցանց կինոակումբի հերթական հանդիպմանը, որտեղ այսօր քննարկելու ենք Wir Wunderkinder, Պատերազմը եւ Խաղաղությունը Գերմանական կինոյում ծրագրի երկրորդ ֆիլմը, որը կոչվում է Կամուրջ, Die Brücke. Սա 1959 թվականի ֆիլմ է, որը ստեղծման պահին էլ ճանաչվել է որպես այդ տարվա լավագույն գերմանական ֆիլմ, արժանացել է Ոսկե գլոբուս մրցանակի, եւ մինչ այժմ էլ համարվում է գերմանական կինոյի 100 կարևորագույն ֆիլմերից մեկը ու հակապատերազմական կինոյի ամենակարկառուն օրինակներից մեկը։ Ֆիլմի ռեժիսորը Բերնհարդ Վիկին է, ով վստահ եմ, որին վստահ եմ շատերդ տեսել եք, բայց չեք իմացել, որ հենց իրան եք տեսնում։ Վիմ Վենդերսի Փարիզ Տեխաս ֆիլմը, եթե հիշում եք, հենց ամենաառաջին տեսանելից մեկում, երբ հերոսը անապատում ուժասպառա լինում, հայտնվում է մի գերմանացի բժիշկի մոտ, հենց լավ գեր բժիշկը, այդա հենց Բերնհարդ Վիկինը, ով ոչ միայն ռեժիսոր էր, այլև դերասան, խաղացել է Վիմ Վենդերսի մոտ, գերմանական կինոյի մեկ այլ դասականի, Գեորգ Վիլհելմ Փապստի ֆիլմերում, եւ արդեն 50-ականներին նաեւ սկսել է ռեժիսորական գործունեություն ծավալել, ու սա երևի թե նրա ռեժիսորական կարիերայի գագաթնակետերից մեկն է։ Ֆիլմը հիմնված է Գրեգոր Դորֆմայստերի համանուն վեպի հիման վրա, եւ պետք է ասել, որ սա իրականում ինքնակենսագրական վեպ է, որովհետեւ հեղինակը Գրեգոր Դորֆմայստերը հենց երկրորդ համաշխարհային պատերազմի վերջին օրերին հայտնվել է նմանատիպ մի իրավիճակում, որտեղ իրեն եւ իր 6 ընկերներին հրամարել էին այսպիսի ստրատեգիական ոչ մի կարևոր նշանակություն չունեցող մի օբյեկտ պահպանել, եւ ինքը որոշում էր կայացնել հեռանալու, ինքը վստահությամ փախել էր այդտեղից, բայց հետո նրա 6 ընկերները բոլորը մահացել էին, ու ինքը ասում է, որ այսպիսի մեղքի զգացողությունից ինչ-որ տրթված, ինքը որոշել է այսպիսի գիրք գրել ու ծոնել գիրքը իր ընկած ընկերներին, ու ֆիլմն էլ կրկին պատմում է այսպիսի մի իրավիճակի մասին, որտեղ 1945 թվականն է, ամերիկյան բանակը արդեն համարյա թե ամբողջությամբ մի կողմից գրավել է Գերմանիան, մյուս կողմից սովետական բանակն է ներխուժել Գերմանիա, եւ մի փոքրիկ գյուղաքաղաքում 6-7 ընկեր Հիտլեր Յուգենդի կազմերն են շարքերն են համալրում, եւ հրամանատարը նրանց երևի թե մեղկում է թե ինչ, ու հրամայում է այս ստրատեգիական ոչ մի նշանակություն չունեցող իրենց գյուղաքաղաքի կամուրջը պահպանել, եւ արդյունքում լինում է այն, ինչ լինում է, ու շատ դաժան ֆիլմ է, շատ տխուր առումներով, շատ առումներով, բայց եւ շատ հետաքրքիր ու
Շատ հետաքրքիր հարցեր է բարձրացնում այն առումով, թե սկսում ես մտածել հերոսությունը ընդհանրապես ինչ բան է, ընդհանրապես պատերազմի իմաստը, որն է արդյոք պատերազմով ինչ-որ ինչ-որ նպատակների կարելի է հասնել, թե ոչ, արդյոք այս երիտասարդները, ովքեր այսքան անձնազուգաբար հայրենիքին նվիրված գնում են իրենց պարտքը կատարելու հայրենիքի առաջ, արդյոք նրանց զոհաբերությունը արդարացված է ու այդ առումով ինչի են դրեցինք այս ֆիլմը ցուցադրելու համար, որտեվ կարծես թե հայելային արտացոլանքը լինի նրա այն տրամադրությունների, որոնք այսօր կան Հայաստանում այս պատերազմի արդյունքում ու պատերազմի օրերին էին տիրում, որտեվ այնքան մարդ կամավորագրվում էր ու պատրաստ էր գնալ մահանալ հանուն հայրենիքի ու շատ մարդիկ կասկածների մեջ էին գնալ, չգնալ եւ կարճ ասած սա այն ֆիլմն է, որը ակտուալ է թե մեզ համար ու ակտուալ է ընդհանրապես ամբողջ աշխարհի համար, որտեղ շատ կարևոր հարցեր է վերանում։ Այսքանով ուզում եմ եզրափակել եւ խոսքը փոխանցել պարոն Զաքարյանին, որպեսզի նա մեկնարկտա մեր քննարկմանը։ Դե մեկնարկը արդեն ոնց որ թե տվեցիր, ես միայն ավելացնեմ, որ արվեստի տեսակետից շատ բարձր որ այի պատմողակիպև ֆիլմ է, թե իր ասելիքով, իր դրամատուրգիայով, թե իր ճիշտ կազմված մոնոշ ամեն ինչով, այսօր այս երեխաները կրկրվ են խաղում, և շատ լավ դերի մեջ են մտել, որովհետև այդպես դաստիարակվել են, այդպես այդ երկրում ծնվել են, այդ երկրի մտնոլորտում իրենց գիտելիքները, իրենց վերաբերմունքը երկրին ստացել են, և անիմաս դեռ կյանք չմտած, դեռ դպրոցը պաստորեն չավարտած, հրաժեշտ են տալի կյանքին, շատ տխուր ֆիլմ է։ Եթե առաջին մեր քննարկված ֆիլմը Նիբելունգների մեջ ծաղրանք կար, սատիրա կար, պատերազմի, այստեղ նման բանը չկան, շատ լուրջ է ամեն ինչ, և բացի այս իմ ասած բաներից նաև շատ հետաքրքիր է ֆիլմի համարը առաջի կեսը, այսպես լիարժեք զգացմունք ունենք, ուզում եմ ասել, տեղեկություն են բառը չի, շատ ավելի տպավորություն ունենք այդ մարդկանց կոնկրետ գերմանացիների, կոնկրետ փոքրիկ քաղաքի ապրողների, բնակիչների, նրանց վիճակի, և ֆիլմի երկրորդ կեսից նոր անցնում ենք ֆիլմի այս բուն, այսինքն շատ ճիշտ ձևով այս անցումը կատարվում կոնտեքստից մինչև բուն պատմությունը։ Եվ իրոք, ինչպես Արթուրը ասաց, շատ հոգե հունչ է, հոգե հարազատ է մեր այսօրվա վիճակին, և կարծում եմ, որ հարցեր առաջացնի հանդիսատեսի մոտ, և կուզեի այս հարցերը այսօր նաև քննարկենք, առայժմ այսքան։ Կուզեի առաջինը լսել Վանուհու կարծիքը, ինչ կասես։ Իրոք շատ դաժան ֆիլմ էր և պատկերներն էին շատ դաժան, մինչև հիմա աչքիս առաջա, մանավանդ են տղայի, երբ որ տեսնում հա ոնց է այդ ինքնաթիռը գալիս իր առջև, ու հետո տեսնում եմ, որ ինքը մահացած արդեն,
ընկերները բարկած էին ու հենց այդ պահին հա ֆիլմը երկու մասից իմ համար ոնց որ լինի մեկը որ տեսնում ես այդ տղաների կյանքի պատմությունը ամեն մեկը իր պատմությունն ունի այս ֆիլմում դրանից հետո տեսնում ես որ իրենք արդեն ընդգրկված են պատերազմի մեջ արդեն բայց դեռ երբ որ արդեն գալիս է այդ ինքնաթիռը նոր սկսում է իրանց համար այդ պատերազմը ու իրանք հասկանում են թե ինչ է այդ պատերազմը ու այդտեղից իմ համար արդեն սկսում է այդ ֆիլմը լերի դեռ այդ իմաստը բացի այդ եթե համեմատականներ անցկացնենք անցած տարի մի ֆիլմ կար Գունատ Մայրիկը Ես նայել էի ու շատ էլի էստեղ էի ցուցադրել գյուղթեով ու ես նայել էի ու ինձ վրա շատ մեծ ազդեցություն թողել ու դրանից հետո երբ որ արդեն մենք անցանք ամիսներ հետո մենք անցանք պատերազմի միջով ու երբ որ նայում ես այս ամեն ինչը մաշկիդ վրա սարսուռը հա սարսուռում ես որովհետև արդեն դու ճիշտ դու չես մասնակցել Ել ես չեմ մասնակցել, բայց դու հասկանում ես այդ ինչա ու ինչ են զգացել քո տարիքի տղաները։ Լինելով մաճակատում ու այդ ամեն ինչը տեսնելով ու երբ որ դու տեսնում ես, դու հիշում ես այդ ընթացքում մանավանդ ինչ ապրումներ ես ունեցել։ Սևադա ջան, դու ինչ կասես ֆիլմի մասին։ Ֆիլմը ինձ էլ շատ դուր եկավ։ Ինչն ասած հետաքրքիր էր ֆիլմի ձայնային լուծումները, հենց աչքի զառնող կարծեմ երաժշտություն հիշում։ Հենց սկզբի հատվածը որոշ այսպես մի քանի նոտայով այսպես ոնց որ ազդարարող ինչ որ լուրջ բանի վերաբերող ինչ որ այսպես շեշտակի երաժշտություն կար, բայց ամբողջ ֆիլմ կարծեմ թե չկար։ Հետաքրքիր է ֆիլմի ռիթմիկան իմ համար, որ ինքը շատ լեցուն է, ինքը շատ, բայց միևնույն ժամանակ իր այդ լեցության մեջ շատ ազատ տարածություն կա իր մեջ, էլ այսինքն ինքը չի բանանում, չի հոգնածնում իր պատկերներից հա դա, չգիտեմ, կադրերից հա Միգուցե նաև գույներից էլ է, որ ինքը գույն չունի, սև ու սպիտակա, չգիտեմ։ Բայց այդտեղ տեսնում եմ նաև որպես օրինակ 59 թվականի ֆիլմ, որոշակի հետաքրքիր իմ համար այդ նորություն որպես օպերատորական լուծումներ, հա, այսպես կադրը գալիս է այս փողոցից հասնում այնտեղ ինչ որ ստատիկությունից շեղված ինչ որ պահ կար։ Ու ֆիլմը նայելուց հետո մտածում եմ ոնց կարելի էր այդ ավելի ուրիշ ձև ներկայացնել այս պատմությունը, որտեղ ինքը պատմությունը շատ այսպես մտքի մեջ մեխվող էլ, այսպես հիշվող պատմություն է, առանձնացող պատմություն է, ընկերներ, այդ պատանիներ, կամուրջ, բայց ֆիլմը լուծված է առանց ինչ-որ ավելորդ լիրիկական, ինչ-որ առանց ավելորդ ինչ-որ պաթետիզմի։ Այդ առումով իրոք քանի վարպետորեն է արված ֆիլմը։ Հետաքրքիր է, որ այդտեղ կա և սիրո այդ պահնա ներառած ֆիլմի մեջ, որպես սիրո որպես մաքուր դրսևորում եւ սիրո որպես անմաքուր դրսևորում մաքուրը նա երևում է պատանու մոտ, հա, Կարլի դեպքում որպես մաքրության, որպես սերը, որպես հոգու արքետիպ, այստեղ էլ որպես փրկության ելք կարծես տեսնում է պատանիների մեջ, սիրո մեջ, հոգու մեջ ու մահնել որպես գաղափարի խորհրդանիշ, էլի հարց է թողնում, թե այդ մահը ինչի համար էր, այդ մահը ինչի էին այդքան հավատում, այդ ինչի էին այդքան սիրում իրանց հայրենիք հետ պատանիները, ինչի այդպես առանց ոչ մի հարցի առաջացա, որ գնան թե ոչ, պիտի պաշտպանեն թե ոչ, այդպես հենց դասարանից էլ սկսվեց, հա, քարտեզի մոտ այդպես հավաքված սահմաններն են նայում,
Միգուցե սա ցոնա երիտասարդությանը կամ ցոնա, չգիտեմ, երիտասարդական այդ իրացիոնալ ինչ որտեղ արիությանը կամ սիրուն, բայց կրկին այդ ֆիլմի ռիթմիկան ինձ շատ հետաքրքիր թված, լուծումները այդ համ հագեցվածությունը, համազատությունը, առայժմ այսքանը կասեմ։ Մերսի։ Կուզեի Կարենի ընդհանուր կարծիքը հարցնել ֆիլմի մասին, մեկ էլ այդ հարցը, որ սկզբից տվեցի, որովհետև պարոն Զաքյանի հետ էլ ես վերջերս հենց այս հարցի շուրջ քննարկում էինք, այս տղաները ըստ քեզ հերոսներ են, թե ոչ։ Հիմա պատահական չի, չէ՞, որ հիմա եք այդ ֆիլմը ցույց տալիս, որ հիմա էլ մեր մոտ այդ զուգաբանությունները հենց կոնկրետ ավելի լինեն, նաև բացի ընդհանուր փիլիսոփայականից։ Բայց ես հիշում եմ, ասենք, Շուշի ինչ որ միջանցքներ, որ ենթադրենք կամուրջ անվանենք, սենց ալեգորիկ, բայց լրիվ նույն մետաֆորն է, էլի, բայց համարյա մետաֆոր էլ չի, որտեվ բարի բուն իմաստով, ինչ որ միջանցքներ, որտեղ ինչ որ մարդիկ, ինչ որ ջոկատներ պահում էին ու կանգնում էին մինչև վերջ, ու ընթացքում անընդհատ լինում էին մարդիկ, համ ամբողջ պատերազմի ընթացքում, համ այդ փոքր ֆրագմենտի ընթացքում, չէ՞, այդ բոլորս էլ գիտենք, որոնք գալիս, որ ասում էին, որ չգիտեմ, հողերը ծախած է, անկապ բան եք անում, գնացեք, որ անիմաստ է, էս ձեզանից կախված բան չի, գնացեք, եւ այլն, եւ այլն, ու եղան մարդիկ շատ, որոնք որ այդ հորդորներին լսեցին ու գնացին, բացի դրանից եղան մարդիկ, որոնք ուղակի վախեցան ու գնացին առանց որևէ այդ կողմնակի հորդորի, ու երրորդ խումբը եղան մարդիկ, որ այդ վախը ու այդ կողքի հորդորները, այդ ամեն ինչը ոչ մի բանին ուշադրություն չդարձրեցին ու մինչև վերջ մնացին։ Հետո իհայտ եկավ մի հատ, չգիտեմ, ու ճշմարտություն դժվար ասել, բայց մի հատ ասենք, թե թեզ, որ այդ իրանցից կախված չէր, այդ ընթացքում բնականաբար զոհեր եղան, եւ այլն, եւ այլն։ Այսինքն այդ օրինակ համ ընդհանուր, բայց օրինակ այս դեպքի մեջ ինքը լրիվ ոնց որ հայելային տենց օրինակ լինի։ Բայց եթե պատկերացնենք, որ այս ֆինալը պարզվում է, որ այդ ով էլ գալիս էր կողքից, ինչ էլ ասում էր, ստեղել են, չէ՞, իրանց հորդորում, որ ստրատեգիական նշանակություն է չունի, ու այդ ֆանտաստիկ օրը կարա հազար հատ ուրիշ տեղանքի պոստի, եսիմ Լելեթեփեի, Լաչինի, Կամուրջի, հազարոմի բանի վրա էլի պրոյեկտել այդ օրինակ։ Հիմա պատկերացնենք, որ ուղղակի փոխում է ֆինալը, ու պարզվում է, որ այդ կողքից եկած մարդիկ, այդ կողքից հորդորողները սխալ էին, իսկ իրանք այդ իրանց անկոտրուն բանի ֆանատիզմ անվանենք, հայրենասիրություն անվանենք, ու այդ արդեն նրանց ոնց այդ ձևակերպենք, բայց այդ պայմանական այդ բանի շնորհիվ այդ տեղանքը մնաց, ու այդ ասենք բեկում մցրեց ինչ-որ շրջադարձային տեղանքեր, ու բեկում մցրեց ամբողջ ասենք պատերազմի կամ կոնկրետ տեղի կոնտեքստում, միանգամից իրանք դառնում են հերոսներ, չէ՞, բայց իրանց գործողությունը թողում ենք մենք նույնը, ուղղակի փոխում ենք ոնց որ սցենարը ու ավելի ճիշտ ֆինալը։ Դրա համար այս դեպքում ու մի հատ էլ ուրիշ բան, որ ուզում էի ասել, ու բայց նաև եղան լիքը տեղեր, որտեղ որ հետո ասեցին, որ այդ տեղանքը զիջվել է, բացի այն տրված հողերից, հա, այդ տեղանքը կոնկրետ զիջվել է, որովհետև այտենց տղեկ չէին եղել, այսինքն այդ երկրորդ կատեգորիային եթե հղում անենք, մարդկանց, որ ուղակի փախել են առանց հորդորի կամ հորդորով այդ էթլեմիկով, վախից, այսինքն այդ ֆոկուսի, ֆիքսիդիայի, հայրենասիրության, ֆանատիզմի, էլի այդ ոնց էլ որ անվանենք, դրա պակասից, ու այդ փախնելու հետևանքով կորցրել ենք, ասենք, չգիտեմ, Ազոխ գյուղի կողքի այսինչ պոստը կամ Ջեբրայիլի կապող այսինչ, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։
Այսինքն այնքան հարաբերական է այդ այդ ամեն ինչը դարձնում, որ բայց իհարկե մյուս կողմից, որ սենց post-factum նայենք, որ կարային լինեին մարդիկ, որոնք այդ օրինակ այդ Շուշիի միջանցքերում, չգիտեմ, ինչ որ լսեին այդ կողքի հորդորներին, հորդորողներին ու ասեին, որ վերջ-վերջո մենք էշ նահատակ չենք, այլ այսինքն մենք պատրաստ ենք հերոսանալու, բայց պատրաստ չենք էշ նահատակվելու, հա? Այդ դեպքում հա իրանք այս սցենարով ոնց որ որ պատերազմը ավարտվեց, բավականին ռացիոնալ մարդիկ դուրս կգային, բայց ռացիոնալությունը ու հերոսությունը իրար հետ քիչ կապ ունեն կոնկրետ պատերազմական կոնտեքստում, էլի, կամ մի խոսքով կապ ունեն, բայց կարան եւ չունենան ու շատ հաճախ չեն ունենում։ Հենց որ այդ հարցը բանն է, համ մի կողմից, եթե ինչ որ նախապայմաններ վերցնես, բավականին հստակ է իր պատասխանը, որ այդ դեպքում, եթե մենք տենց ենք ընկալում, այո, հերոս էին, մյուս դեպքում էշ նահատակ էին։ Մի խոսքով էլի, այսինքն այդ հերոսի ու էշ նահատակի սահմանագիծն էլ բավականին բան է, էլի, հեղ-հեղուկ է, բայց ամեն դեպքում եկեք ելակետը ընդունենք, որ ոչ իրանցից կախված։ Այսինքն այս մանիֆեստն էլ հակապատերազմական, հա, ռեժիսորի ուղված չի այդ երեխեքին, ուղված է այն մի հատ ուրիշ օղակին, որի արդյունքում, որ իրանք այդպիսին էին, որ այտենց ստացվեց, ու չգիտեմ, այտենց հատվում։ Շատ շնորհակալություն այդ ֆիլմի մասին երբևէ չէի լսել, ուղղակի այդ խոսքի մեջ պարոն Զաքանը երկու բառով ասեց, սենց մի հատ ֆիլմ կա ու շատ ինձ դուր եկավ այդ ֆան, այսինքն ինքը իհարկե համաձայն եմ, որ սատիրա այստեղ չկա, բայց մյուս կողմից էլ այնքան չկա այդ սատիրայի անհրաժեշտությունը, որտեվ ինքը այդ այնքան աբսուրդային է այդ հիմնական իր մասը, չէ՞, այդ կամուրջը, որը ոչ մեկին պետք չի, բայց իրանք, որ ինքը արդեն համարյա ոնց որ սատիրա լինի, բայց այնքան ցավոտ, որ իրան դաժե դժվար ոնց որ քեզ վազ գաս այդ սատիրա անվանելու, էլի։ Չէ, աբսուրդ է, ոչ թե սա։ Հա, աբսուրդ, հա, աբսուրդ, աբսուրդ։ Տենց, այդ ես մեկ էլ հետաքրիա, որի մի հատ շատ սիրած վեբ ունեմ, որի մասին մի անգամ էլ խոսացել ենք Շլյոնդորֆի ֆիլմի ժամանակ, այդ Հայնրիխ Բյոլի Բիլիարդ նինանց կեսին, որ էլի հակապատերազմական ֆանտաստիկ ստեղծագործություն է, ու ուղղակի տենց զուգահեռա, որ էդ էլ է 59 թվին գրվել, էլի, այսինքն եթե այն համարեն գերմանական հետպատերազմական ու հակաֆաշիստական գրականության տենց մեծ կոթողներից, ու ես էլ այդ նույն ալիքի կինեմատոգրաֆիկ մեծ կոթողներից, տենց ուղղակի տենց զուգադիպությունա, որ երկուսն էլ լույս են տեսել 1959 թվականին։ Ու այդ մեկ էլ ուզում ասել այդ առաջի ու երկրորդ մասը, այդ էլ եմ իհարկե համաձայն, որ այդ էլ է շատ այդ այդ առաջի մասը ու այն, որ իրանց այդ տարբերությունները, կոնֆլիկտները, կյանքի ինչ որ տանը այստեղ այնտեղ, այսինքն տարբեր այդ տարբերությունները իրանց ու հետո այդ իրանց միասնականությունը այդ գաղափարի ներքո, էլի, որովհետև մարդիկ ուղղակի ապրիորի բոլորը տարբեր են, դրամաները տարբեր են, ու մենակ ինչ-որ զարհուրելի բանն է, էլի, միավորում մարդկանց, այսինքն տենց ոչ թե զարհուրելի, այլ հակասական, օրինակ չգիտեմ, կրոնն է միավորում մարդկանց, պատերազմն է միավորում մարդկանց, նենց բաներ, որոնք որ կարող ենք ներկայացնել ինչպես տենց վեհ, այնպես էլ սարսափելի երանգներով։ Տունն կյանքի մնացած հետ էլի։ Հա, հա, այսինքն այդ մեծ կոնտեքստը, որ հանում ես, որ մեծ բանը, այն ժամանակ նոր մարդիկ լինում են տարբեր, լինում են, չգիտեմ, ինդիվիդուալ, կամ ասենք, չգիտեմ, կոմունիզմ, սոցիալիզմն է, հա, միացնում մարդկանց, կոմունիզմը ավելի ճիշտ,
էլի որը էլի ինչ որ բան որ կարելի է ներկայացնել տենց իր վեհ գաղափարական ու չգիտեմ զարհուրելի ռայթ բան տեսակետների տեսանկյուններից իսկ այդ մեծ կոնտեքստների բերը որ դուրս է գալի մարդու վրայից նոր մարդիկ դառնում են ինդիվիդուալ ու դրամաները դառնում են բան անկրկնելի այդ ժամանակ էլի արվեստնել քանի որ ուղղված է հենց այդ առանձին մարդկանց ավելի շատ է չէ ուղղված այդ ինդիվիդուալիզմին դրա համար մի խոսքով իսկ մշակույթը այն ինչ որ միացնում է այդ մարդկանց շատ հաճախ բերում է ինչ որ ավելի ռիսկային կետերի քան արվեստը որը որ ավելի տենց անպարտելի ու ունիվերսալ բան է էլի բայց այդ լավ է արդեն դուրի ուրիշ խոսակցություն է եթե երկու բառ ասեմ ուղղակի շնորհ համար հերոսությունը շատ հստակ սահմանում ունի հերոսությունը դա դա գիտակցված ինքնազոհություն է գիտակցված մնացածը կյանքի տարբեր սիտուացիաներ մարդուն կարող են մղել այս կամ այն գործողությանը անկախ իր գիտակցված լինելուց սա պարտադիր պայման է որ սա գիտակցված ինքնազոհություն է հանուն ինչ որ գաղափարի հանուն ինչ որ զգացմունքների եւ այս տեսակետից իհարկե հերոսությունը դա հազվադեպ երևույթ է նա չի կարող massայական բնույթ կրի իմ կարծիքով բայց ես չէի ուզի որ այս խոսակցությունը տանեինք ռեալ կյանքի ֆիլմը ռեալ կյանքի հետ զուգահեռներ անցկացնելու ճանապարով որովհետև եթե մենք քննարկում ենք արվեստի որևէ ստեղծագործություն ապա մենք դա դիտում ենք իբրև ավարտուն մի առանձին աշխարհ ամեն մի արվեստի ստեղծագործություն դա ինքն իր մեջ ավարտված աշխարհ է որ ունի իր սկիզբը իր վերջը եւ դրա համար այդ ստեղծագործության մեջ ոչ մի բան պատահական չի եւ ամեն էլեմենտ ստեղծագործության մեջ աշխատում է այդ ավարտուն աշխարհի իմաստավորման վրա Օրինակ այս ֆիլմը, որ հիշենք, չեմ հիշում, Սևադան ասեց սկզբի մասին, ռիթմի մասին, շատ ճիշտ նկատվել է, հիշեք ֆիլմի սկիզբը, այդ ջուրը, գետի ջուրը խոշոր պլանով, արդեն իսկ շատ լուրջ դրամատիզմ է մտցնում հենց սկզբից այդ բանալին է տալի որ սա դրամա պիտի լինի օրինակ ռեմեյքը կա այդ ֆիլմի որ մեր ժամանակներին է նկարված այդ տեսակետից լրիվ դատարկություն է դատարկ ֆիլմ է սկսվում է շատ այսպես ռուսերեն կասեին վյալը անիմաստ ֆիլմը գնում 10 րոպե արդեն դեռ չես հասկանում ոչ թե չես հասկանում պետք էլ չի հասկանաս բայց զգացմունքներդ չեն լարվում դրյալ այդ կամերտոնը չկա որ քեզ ուղի ինչ որ քո զգայարանները ինչ որ ուղուցա այս ֆիլմը այդ տեսակետից շատ հստակ է արված շատ չափազանց պրոֆեսիոնալ չափազանց տաղանդավոր ձևով ես գիտեք պատմողական ֆիլմերի սիրահար չեմ բայց սա այն դեպքն է որ պատմությունը տարվում է շատ հենց նկարի կադրի
ամբողջ գեղարվեստական լուծման ճանապարհով։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Եվ հաջորդ մուտքը ֆիլմը, երբ որ եկեղեցիների եւ այդ գոտական տանիքների վրայով կամերան ասում, եկել հենց իջնում ափոս, միանգամից են զինվորական մեքենան դուրս է գալի եւ միանգամից ատմոսֆերայի մեջ է մտնում։ Եվ վերադառնանք հերոսությանը, ամբողջ այդ աշխարհում, այդ կամուրջ փոխված աշխարհի ամբողջ այդ առաջի մասը, այս երեխաների կյանքը, նրանց առօրյա, նրանց ընտանեկան հարաբերությունները եւ այլն, սա նախապատրաստում է այդ տրագեդիա։ Вы думаете, вот. Говорит, доктор, через 5 дней я вам привезу вашу девушку. Русеренко сын с корабля на бал. Можете не торопиться. Начиная с патриазма, начиная с чигидем, баннерен теги уненум, хамашхараин, катаклизмерен, эс ерехандеры аплюмен ирен с кисаманкакан кянков. Ев парза патриазма неранц хамар хага, хага. Եվ նրանք երազում են, որ գա այն ժամանակը, որ տարիքը լրանա, բանակ գնան, աֆիցերներ դառնան, շատ բնական բան է, մանավանդ այդ թվերի, ես շատ լավ հիշում եմ 50-ական թվականները, մեր բոլոր բակերում խաղերը, դա կռիվ-կռիվ խաղալն էր, ընդ որում բաժանվում էին երկու մասի, մերոնց ու ֆաշիստների բաժանվում էինք ու կրիվ-կրիվ էինք, և այդ պահին, եթե մեկը գարաս էր պետք է գնալ, բոլորը վազելով կգնային պատերազմ, առանց մտածելու ինչ է, ով է, ում ենք եւ այլ։ Ուզում եմ ասեմ, ֆիլմի ուժը հենց նրա այդ խնդիրը լուծելու մեջ է, հակապատերազմյան խնդիրը լուծելու մեջ է, որ յուրաքանչյուր նորմալ մարդ ֆիլմը նայելուց առաջի բանը, որ կզգա, կարևորը, որ կզգա, այլ ոչ թե կհասկանա, որ պատերազմը դա աբսուրդ է։ Եվ դա ես հիմա չեմ ուզում զուգահեռներ ոչ մի անցկացնել, բայց մի շարք գերմանական ֆիլմ, եւ սա միակը չի, մի շարք վեպեր, գրականությունը, թատրոնը, իմ կարծիքով շատ մեծ դեր խաղացին Գերմանիայի վերակառուցման ահավոր ահռելի պարտությունից հետո, ոտքի կանգնելու սա ազգի ինքնամաքրման հապարի ինձ թվում է ամենամեծ զենքերից մեկը։ Շատ տպավորիչ ֆիլմ էր, ահավոր ազդված եմ ու ահավոր ջղայնացած էս վերջի մեր պատերազմի վրա, որ չեմ կարա զուգահեռներ չտանեմ, որ լրիվ անիմաստության, լրիվ ոչ ճիշտ հաշվարկի արդյունքում ստացվում է, որ շատ փաստի առաջ են կանգնում։ Ընդհանրապես համաձայն եմ երկու հոգի ամենասկզբից, որ խոսեցին, նշեցին, որ սա խաղա և ապսուրդա և անիմաստա, 100%-ով համաձայն եմ ես ամբողջ ես անիմաստության վրա, ցանկացած պատերազմի։ Ռեժիսորը շատ բարձր, շատ բարձր մակարդակի ներկայացնում է մի փոքր իրավիճակ, բայց իսկապես դա տարածվում է ու դառնում է մեծ իրավիճակ, ցանկացած սիտուացիայի, ցանկացած
պատերազմների, որ իրոք հիմարություն է սա կազմակերպել տենց վիճակ, որ պատերազմային լինի։ Ես համոզված եմ, որ հայերը երբեք չեն ուզեցել պատերազմ, ընդհակառակը օգնել են, որ դա չլինի։ Բայց փաստորեն այս գեր զարգացած դարում ստացվեց նենց, որ իրոք մեր համար, ոնց որ չգիտեմ, մի քիչ միտքը ծվրվում է, բայց ուզում եմ ասել, որ այս մեր խնդիրը կարելի ու անիմաստ չէ, այդ տարածքների կորցնելը դարերից եկող մենգության դրսևորման արդյունքում մեր թշնամիների և նաև մեր ներքին թշնամիների։ Նորից անդրադառնամ ֆիլմին, որ իսկապես կան շատ շատ բաղմունքներ, որ օգտակար կլիներ մարդկության համար, քան այդ անիմաստ, այդ զոհերը, որ ափսոսանք է մենակ հարուցում ու կարեկցանք, ինչի չլիներ այս տաղանդավոր տղան, որ զբաղվեր իր այս արդյունավետ աշխատանքով, այլ ինքը դարձավ զոհվեց, պատերազմում և այլն։ Ես չեմ սիրում պատերազմական ֆիլմեր նայել, բայց այս ֆիլմը իսկապես ցույց է տալիս, այս ֆիլմը մի ապտակա պատերազմ կազմակերպող լիդերներին, և ինձ թվում է հենց իրանք պետք է նայեն, եթե նայելուց գան, ինչի մասին է ռեժիսորը խոսում, ինչ ճիշտ հարցադրում է տալիս, և ամոթի զգացողություն պետք է ունենա այդ մարդը, մի խոսքով շատ նորակալություն ձեզ բոլորիդ, որ ինձ ստիպեցիք ու այսօր իսկապես այդ ֆիլմը ես նայեցի, երկու րոպե, մի քանի րոպե առաջ ավարտեցի նայելը, նույնիսկ ուշացա միանալու ձեզ։ Մի խոսքով շատ ազդված եմ այդ ֆիլմից ու նայելով իր միջազգային գնահատականները, շատ ուրախ եմ, որ իրոք այդ ֆիլմը ունեցել է տենց Օսկար գլոբուս և շատ շատ տենց մրցանակներով ողողված, և իրոք շատ լավ ոնց որ գործ է այս ֆիլմը, էլի որպես արվեստի թեկուզ տեսանկյունից էլ ինքը հզոր է, և նաև պատերազմի դեմ մի դոկումենտա, որը շատ դուրս եկավ, այսքան է երևի ժողովրդին։ Բավականություն։ Ուզում էի պարոն Զաքարյանին ու նաև Կարենին հարց տալ, ուզում էի մտաբերեի մեր կինոյում այսպիսի հակա պատերազմական ֆիլմեր կան, չեմ ասում, որ պարտավոր է ամեն մի ազգային կինեմատոգրաֆում նմանատիպ ֆիլմեր ունենալ, բայց ուզում էի մտաբերեի հենց այսպիսի ուղղվածության ֆիլմեր մեր մոտ կան, հայկական։ Հիմա մտքովս անց եմ կացնում մեր կինոյի 100-ամյա համարապատմությունը, ուզում եմ հիշեմ ընդհանրապես պատերազմի մասին ֆիլմերը։ Եվ ոչ մի հետաքրքիր բան չեմ հիշում։ Կարեն, դու այս վերջին 20 տարվա կինոյին ես մեզնից բոլորից ավելի լավ ծանոթ, տենց նման օրինակներ կարող ես հիշես, որ մենք չենք տեսել գուցե։
Չէ, ես մի հատ օրինակ բերեմ, որ համարյա ինչ տենց նման բան խոսակցություն լինում է, այդ օրինակն եմ բերում, բայց որը որ պատերազմական չի, բայց մեծ հաշվով ինքը դրան է վերաբերում, այսինքն աղետը, հա, այդ Դմիտրի Քեսրանցի, այսինքն ինքը ֆիլմը, որը կոնկրետ իր պատճառը, ոչ թե պատճառ, այլ սյուժետային հիմքը երկրաշարժն էր 88 թվի, բայց ինքը իրան կոչել է աղետ, որովհետև ինքը ընդհանուր այդ աղետի մթնոլորտը, տրամաբանությունը, հակասականությունը, աբսուրդը, այդ ամեն ինչն է ցույց տալիս այդտեղ, ու հիմա վստահաբար եմ ասում, եթե ստացվի հանկարծ վերականգնում է այդ ֆիլմի մոտակա ապագայում, ցավոք սրտի կհամոզվենք դրանում, որ հիմա ինքը օրինակ այս հետ պատերազմական բանում շրջանում նայվում է հենց այդ ոնց որ տեսակետից, հենց այդ համատեքստում, ու ինձ թվում է առնվազն մեր կինոյի մասշտաբներում ինքը, եթե չասեմ շատ տպավորիչ, ապա առնվազն շատ հետաքրքիր ու ուշագրավ ֆիլմ է. 92-ին կամ 93 թի վերջը, եթե չեմ սխալվում։ Կարին ջան, ստեղ ես բան կանեի, գիտես, աղետը բնության բանը, ստեղ պրինցիպիալ, իհարկե իր բաներով, ռեզուլտատներով, հա, աղետը եւ պատերազմը շատ նման են իրար, բայց եթե խոսքը գնում է ֆիլմի մասին, այսինքն ինչ որ ձևով վերաիմաստավորել անցյալը, վերաիմաստավորել այն ինչ տեղի է ունեցել, աղետը մենք չենք կարող ոչ ծիծաղել, ոնց որ Վունդերկինդներն են անում, ոչ, այսինքն դա կոսմիկական մի երևույթ է, այն դեպքում, որ պատերազմը մարդկանց ձեռքի գործ է, եւ ուզած մարդուն կարելի է, ուրեմն կամ մարդկանց գոնե վիճել, որ պատերազմը այն հարցը չի, որով կարելի է, այն գործողությունը չի, որով ինչ որ հարցեր լուծվում են, գիտես, այն աբսուրդը, որ կա, Կարենը, որ ընդգծեց աբսուրդը այս կամուրջ ֆիլմում, ուզած պատերազմին կարելի է վերագրել, որտեղ վերջին հաշվով հանուն ինչու՞ ոնց ասեմ, մենք ամենտեղ ասում ենք, որ մարդու կյանքը գերագույն արժեք է, մարդը գերագույն արժեք է, դա 20-րդ դարում որդեգրված ամենա լուրջ թեզն է, որը որդեգրվեց, բայց կյանքի այդպես էլ չկանչվեց, բայց հենց այդ թեզի տակ պետք է նաև մտածել, ինչպես կարելի է շրջանցել պատերազմը, որ ամբողջ մարդկության պատմությունը հենց պատերազմիների պատմությունն է, փաստորեն ուզած պատմության դասագիրք վերցնես, պատերազմի հետևից է, ուրիշ բան չկա, կամ նախ պատերազմը, հետո պատերազմը, ինձ թվում է 21-րդ դարում մարդը պիտի հասնի այն գիտակցության, որ հոմոսապիենսը իր հարցերը պիտի ուրիշ ձևով լուծի, հարցեր կան անշուշտ, պիտի լուծվեն անշուշտ, բայց մարդկային ձևով, մարդկային ձևը դա միտքն է ու խոսքն։ Ձեր ասածից հետո հիշեցի մի Վունդերկինդի ֆիլմում, որ մի հատ երգ կա, երգում են, ասում ա, այդ որ առաջին համաշխարհին ավարտվում է, երգի ընթացքում երգում են, որ շտապեք ուրախանալ, քանի հետ պատերազմական ժամանակը չի վերածվել նախապատերազմական ժամանակի նորից։ Բանը, նորից Գերմանիային անդրադառնանք, տեսեք, 18 թվականին ավարտվեց առաջին համաշխարհային պատերազմը, հա, Գերմանիայի համար,
ընդամենը 39 թվին քանի տարի, հա, 20 21 21 տարի հետո սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Էս ինչ բանա։ Նույն բանը մեր մոտ տեղի ունեցավ 20-26 տարի, հա, առաջի պատերազմը, հիմա երկրորդ պատերազմը։ Այսինքն կարելի ասել կյանքը կառուցված է պատերազմների վրա, համաշխարհային կյանքը։ Կամ պատրաստվում ես պատերազմի, կամ պաշտպանվում ես գալիք պատերազմից։ Բայց 45 թվից Գերմանիայում պատերազմ չի եղել, չէ՞, ընդհանրապես Եվրոպայում, բայց Բալկանները չհաշված։ Հուսանք, որ նման ֆիլմերի շնորհիվ ֆիլմը, արվեստը, գրականությունը մարդկանց գիտակցությունը համապատասխան ձևով բան են անում, չէ՞, ինչ են անում, զարգացնում են, կամ մշակում են, ճիշտ ֆիլմը, ճիշտ արվեստը ճիշտ ձևով մշակում են, և մարդը հուսանք, որ դա, չգիտեմ ինչքանով ճիշտ է, բայց համենայն դեպս այս օրինակը այդպես է։ Իսկ Արեն, դու ինչ ես մտածում, այդ փող կապակցված է իրար հետ, թե արվեստագետները անկախ են, իսկ քաղաքական գործիչները անկախ իրենց որոշումներում։ Մինչև Արենի ասել է, ես ասեմ, անշուշտ անկախ են, անշուշտ մանավանդ քաղաքական գործիչները իհարկե անկախ են, բայց քաղաքական գործիչները կախված են, կախում ունեն ժողովրդի և ամեն անհատի գիտակցությունից, եթե նրանք ուրիշ հենարան չունեն, պիտի հենվեն ժողովրդի վրա, և եթե ժողովրդի գիտակցությունը ինչ-որ բան ընդունում է կամ ինչ-որ բան չի ընդունում, որոշիչը դա է։ Այս բարերը, որ անընդհատ հոլովում են ժողովուրդ, թվում է դատարկ բարեր են, բայց դատարկ չեն, իրոք դա է հենարանը։ Եվ շատ կարևոր է, թե մարդու գիտակցությունը, իսկ գիտակցությունը ինչով է, ոնց է դրսևորվում, հենց այս գեղարվեստական ինֆորմացիայի շնորհիվ, որտեղ սա է, որ ազդում է անմիջապես մարդկանց հոգեբանության և զգացողության, աշխարհը զգալու, գիտակցելու վրա։ Սովորական ինֆորմացիան մի ակողմանիա և մի ականջից մտնում է, մյուսը թռնում է։ Օրինակ, ինչքան ուզում ես պլակատ գրի, որ պատերազմը վատ բան է, չի աշխատում։ Շատ հաճախ հակառակ բանին է բերում, ոնց որ սովետական պլակատները ճիշտ հակառակ ազդեցությունն էին ունենում։ Իսկ արվեստը մտնում է մարդու սեփականությունն է դարձնում որոշ գաղափար։ Հա, Կարեն ջան, կներես, քո ժամանակը վերցրեցին։ Չէ, ի՞նչ ժամանակ։ Ինչն էր հարցը, արվեստը ազդում է մարդու գիտակցության վրա, այդ պատերազմը տենց մեջ։ Կապակցված է, հա, այդ այն, որ ասենք Եվրոպայում օրինակի համար արդեն 60-70 տարի է խաղաղությունը տիրում, ու այդ պատերազմից հետո է ստեղծված այս հակամիլիտարիստական ֆիլմը։ Դե չէ, անկեղծ ասած, այդ ես համաձայն չեմ, որտեվ ինձ թվում է մենք ուղղակի այստեղ հավաքված մարդիկ ու ավելի լայն իմաստով էլի այս համայնքը ուղղակի շատ ենք ուզում, որ տենց լինի, ու ինքն է լավ բանով եմ էլի ասում, տենց բարի նայվության տեսակետից ինքներս մենք այդրան, որովհետև ինձ թվում է, որ այդ ինչ-որ առումով փող կապակցված է, բայց ոչ այնքան, որ իրան կարողանաս ինչ-որ ձևի որպես լծակ ոնց որ դիտարկես, ու հենց նույն Գերմանիայի պատմությունը այս տեսակետից ինչքան հաստատում է այդ, երկու այդքան էլ քանդում է էլի այդ թեզը, որովհետև մինչև այդ առաջին ու երկրորդ համաշխարհային պատերազմները Գերմանիան եկել է ֆանտաստիկ մշակութային ու արվեստային պաշարով, փիլիսոփայության, դասական երաժշտության, գեղանկարչության, ամեն ինչի մեջ, այսինքն բոլոր
հանգամանքները, որպիսի այդ չլիներ, արվեստը տվել էր, իրանց արվեստը, իրանք իրանց իսկ արվեստը հենց իրանց տվել էր. Բայց հետո տեղի ունեցավ առաջին աշխարհամարտը, որից հետո Գերմանիան պարտված եկավ ու այդ փլատակների վրա ինքը դաս չքաղեց, չնայած էլի եղան եղավ մտավորականություն, որ պնդում էր հակառակը, բայց ինքը դրանից ընդամենը մեծ հաշվով ծնվեց ինչը, ծնվեց երկրորդ համաշխարհային պատերազմը, դրա փլատակների վրա կառուցվեց նացիզմը, ռևանշիզմը, այդ թվում եւ մարդու կողմից, որը ոգևորված էր, հայտ մի քիչ հիմա պրիմիտիվ վերլուծությունա, բայց մի քիչ ինքը ոգևորված եղել է, մի քիչ Նիցշեի փիլիսոփայական մտքով, կարող է սխալը հասկացել, բայց այդ չի հարցը, մի քիչ Վագներով էլի կարող է սխալը հասկացել, ու ինչի բերեց երկրորդ աշխարհամարտին, էլ ավելի մեծ մասշտաբ կատաստրոֆային, ու մենակ երկրորդի պարտվելուց հետո արդեն վերջնական նոր տեղի ունեցավ այդ մեծ փոփոխությունը գիտակցության, որը այսքան տարի Գերմանիային համ դուրս հանեց այդ փլատակների տակից, համ էլ առանց պատերազմների դարձրեց իրան տենց առաջամարտիկ եվրոպական արվեստի, տնտեսության մնացած ամեն ինչի, այսինքն ինքը կարող է ինչ որ ոչ ուղիղ ձևով ազդեցություն ունենում է, իտո այդ ազդեցությունը կախված է համել այդ ազդեցությունը ստացողից, որ ռակուրսից է ինքը ինչ ոնց ընկալում, այդ մի տեսակետը ինչով այդքան էլ համար. Երկրորդը այնա, որ այն արվեստը, որը որ մենք հիմա հաստացի բան ենք անում, դիտարկում ենք ու ուզում ենք, որ տենց բաներ շատ լինեն, ցավոք իրանք բավականին քիչ սեգմենտ են ունենում էլի սպարման, ինչը ոչ թե լավ է ու վատ, այլ ինքը բավարար չի նրա համար, որ այդ հանրային գիտակցության դաշտ մտնի, այդ մտնում է ինչ որ որոշակի շրջանակի գիտակցության դաշտ, որը մեծ հարցական է, հետո տեղից ծնվում են մարդիկ, որոնք մեծ հարցեր են լուծում, թե չէ, հիմա օրինակ այս մեր հավաքված իմ մոտ միշտ 4 հոգի է, երևում, չգիտեմ ընդհանուր քանի հոգի, բայց ենթադրենք 10 հոգուց, հավանականությունը, որ ասենք մեծ հարցեր լուծող համահանրապետական մարդիկ կլինեն, ում վրա որ այս ֆիլմի ազդեցությունը ասենք ազդի իրանց խաղաղասիրական տեսակետի վրա, ու որ այդ հետո լայն մասշտաբի վրա կտա իր էֆեկտը, շատ քիչ է, չեմ ասում չկա, բայց շատ քիչ է, իսկ լայն մասսականության համար այդ մեր այդ սիրած արվեստի տեսակները ու կինոները չեն, որտեվ իրանք ավելի տենց չգիտեմ նեղ շրջանակի համար են, իհարկե ժամանակին այդքան է տենց չէր, չէ՞, ժամանակին նենց էր, որ մաս մշակույթը ու տենց ոնց ասեմ, ժամանակին տենց հստակ տարանջատում չկար, ասենք արտ հաուսի ու մասսական կինոյի, բայց հիմա մենք ուզենք թե չուզենք կա ինչ որ մի քանի ռեժիսորներ կան, որ է դրա եզրագծի վրա են, ոնց օրինակ չգիտեմ Սթիվեն Սպիլբերգը, իտո պարոն Զաքոյանը հաստատ իրան արվեստի դաշտում չի տեսնի, բայց ուզում ասեմ այ Սպիլբերգը շարքային Ռայանին փրկելով ֆիլմը շատ ավելի մեծ շանս ունի մասսական գիտակցության վրա ազդելու, քան ասենք թե չգիտեմ Կոստա Գավրասի կամ տենց ինչ որ մեկի նկարահանած բան, կամ Ռոբերտ Գետիկյանի նկարահանած ինչ որ ֆիլմ, այսինքն համ մաթեմատիկական տենց տոկոսային հարաբերակցության տեսակետով ցավոք սրտի այդ մեր սիրած արվեստը այդքան էֆեկտիվ չի, համ պատմական առումով էլ շատ տենց խնդրարույց է, էլ ինքը այդ մեծ գիտակցություն փոփոխում է, թե չէ, ու մարդը դրանից կարողանում է այնքան փոխվի ու այդ իրա փոխվելը նենց տարածի մեծ մասշտաբի վրա, որ այդ մեծ տենց էվոլյուցիոն փոփոխության բերի։ Հիմա չգիտեմ անընդհատ, որտեղ մենք խոսում ենք այդ դասեր քաղելուց, բայց համ ոնց կարելի է, այսինքն մենք դաժե փաստացի ցավոտ պատմությունից դասեր չենք կարում քաղենք, ուր մնաց մետաֆորիկ այլաբանական ինչ որ բանից, աղբյուրից կարողանան քաղել, էլի
չգիտեմ, 5-րդ դարի, ասենք թե խորենացու ողբը ու բանը Ռուբեն Հախվերդյանի նախագահական ընտրություններ երկը, օրինակ, նույն բանի մասին են համարյա խոսում, ուղղակի ժամանակային տարբերությամբ, բայց բանը արանքում կա 15 դար չքաղված դասեր։ Դրա համար ոնց չենք քաղել, տենց էլ երևի թե դժվար էլ քաղենք, էլի։ Մեծ, բայց այդ մեծ մասշտաբի մասնախոսքը, առանձին կարանք մենք այդ փոփոխությունները ունենանք, բայց պատմական հեռանկարի վրա չգիտեմ, ինչքանով է հորը տեսական այդ մտավախությունը, որ այդպիսի ազդեցություն չի ունենա։ Գիտես, մի կողմից լրիվ համաձայն եմ քեզ հետ, բայց մյուս կողմից կուզեի մի քիչ առարկել, որովհետև նախ տես առաջի ու երկրորդ համաշխարհային պատերազմը, եթե պատմական պերսպեկտիվայով նայես, դա մեկը մյուսի շարունակությունն է եւ 20 տարին դա ընդհանրապես պատմության համար սրոք չի, որ մարդկանց հոգեբանությունը կամ վերաբերմունքը փոխվի։ Մյուս կողմից այդ ազդեցությունը, որի մասին ես ասում էի, դա մի օրվա, մի հարյուրամյակի գործ չի, դա շատ դանդաղ, դա որտեղ քո ասած փոքր խմբերից սկսած, կամաց-կամաց դառնում է ընդհանուր գիտակցության մաս, ինդիվիդուալ գիտակցությունից կամաց-կամաց շատ դանդաղ է տեղափոխվում դեպի հասարակության գիտակցություն։ Եվ այսպիսի փաստեր, ոնց որ ասենք ստրկությունը կամ մարդու սպանելու իրավունքը, քանի դարեր պետք Քրիստոսի գալուց հետո, որպեսզի սրանք դառնան իրականություն եւ իրականություն են իմաստով, որ հասարակության կողմից անվերապահորեն ընդունվեն։ Հա, անշուշտ այդ պրոցեսը դանդաղ է, որտեղ սա բան չի, դասագիրք չի, որ գրեցիր, կարդացիր, սովորեցիր, իմացար, հասկացար, չէ, սա պիտի մտնի ամեն մարդու մեջ, դառնան նրա այսպես վարքագծի, մտածելակերպի, համոզմունքի անբաժանելի մաս։ Մեր ժամանակներում սա առավել դժվար է, որովհետև կոմերցիան, նյութապաշտությունը բերելա նրան, որ արվեստը ներխուժել հակաարվեստը, այն ինչ որ Կարենը մի թեթև անդրադարձավ, սա ոչ թե վատ արվեստա, ոչ թե թույլ արվեստա, հակա արվեստա, որը իր հակա ազդեցությունն է թողնում։ Եվ քանի որ նա շատ կոմֆորտ է, շատ մարդկանց կյանքը հեշտացնում է, մտածելու կարիք չկա, իսկ մտածելը դա լուրջ աշխատանք է, եւ երբ որ մարդ կարա հեռուստատեսության առաջ նստի եւ ամեն երեկո մի հիմար պատմության օրից օր շարունակությունը նայի կիսաքուն վիճակում, սա լցնում է հենց այդ արվեստի տեղը, այսինքն святое место пусто не бывает, իսկ լուրջ արվեստը ընկալելու համար որոշակի աշխատանք է պահանջում։ Գիրք կարդալը կամ սերիալ նայելը նույն բանը չեն ուղեղը աշխատացնելու իմաստով։ Մի դեպքում դու լրիվ իներտ վիճակում, այսպես ասած, հանգստանում ես, մյուս դեպքում դու աշխատում ես։ Գոնե այն, որ տարերի արանքից պիտի բարեր հանես, բարերի հետևում պիտի իմաստ տեսնես, բարերի շահկապակցության մեջ նախադասություն կարդաս եւ այլն եւ այլն, եթե եւ այդ ամեն ինչը հետո քո գլխի մեջ տեսիլ կսարկես, դա աշխատանք է, իսկ սա պատրաստ քեզ բերում սենց բամբասանքի նման, ինչ որ ականջները կախած կանայք ոնց են բանեն բոլոր կանանց չի վերաբերվում, չնեղանան, այսօր շատ նեղացկուտ են,
բամբասել բոլորը սիրում են, որտեղ շատ հեշտ բան է։ Այդ իմաստով էլ մեր ժամանակներում այդ ազդեցությունը իհարկե դժվարանում է։ Բայց իմ համոզմունքն է, որ հենց դա է արվեստի ֆունկցիան, այլ կերպ նա ուղղակի գոյություն չեր ունենա։ Նա հստակ հոգևոր ֆունկցիա ունի։ Ուզում եմ ես հասակցությունը ամփոփել վանում ցայն տալով, որ ինքը այսպես ասած իդոկտա մեր ամբողջ ծերույցին։ Դե ես լսեցի բոլորին, բայց օրինակ ինձ այսպիսի մի հարց է տանջում, հա, բա ո՞նց անենք, որ այս արվեստը տարածվի, կամ ո՞նց անենք, որ մարդիկ չնայեն օրինակ այդ ձեր ասած հեռուստատեսության ֆիլմերը կամ սերիալները, կամ այդ բամբասանքի փոխարեն կամ արվեստ, հա, ավելի մարդու կյանք ընդգրկվի, ավելի մարդիկ, ասենք ես միշտ մտածում եմ, որ օրինակ ավելի հետաքրքիր կլիներ, երբ որ մարդիկ, չգիտեմ, ինչ որ Beatles-ից ինչ որ էին, քան թե ինչ որ ասեին, կամ քան թե ինչ որ ուրիշ ինչ որ մի բան, հա, որ Առորիայից շատ հաճախ լսում ենք, կամ էլ ինչ որ նկար կտավ քննարկեին, հա, ինչի էդ չկա, կամ ո՞նց անենք, որ լինի, հա, որ սենց, չգիտեմ, էլի, սենց մեկ լսում ես ու մեկ էլ փակուղու առաջ ես կանգնում, բա ինչ անենք, բա ո՞նց անենք, որ ընդհանուր ընդգրկվի, օրինակ ես կուզեի շատ, որ շատ քիչ է լինում, երբ որ նստում ես երթուղային ու լսում ես, օրինակ, չգիտեմ, օրինակ լավ երաժշտություն ես լսում, շատ քիչ է լինում ու շատ հազվադեպ է լինում, ո՞նց անենք, որ այս ամեն ինչը դուրս գա մարդու միջից ու լավը մտնի, թե լավ երաժշտությունը, թե լավ ֆիլմը, թե լավ գիրքը։ Այդ հարցին պիտի պատասխանենք, թե Արտուր, թե սա ամփոփիչ խոսք մնա։ Իհարկե պատասխանեք։ Հա, եթե պատասխանը ուրա, Վանուհին կորավ։ Չէ, չէ, այստեղ եմ, երևի ողքի։ Ես կուզեի, որ հենց այդ հարցով իրոք ավարտենք, որտեղ այդ հարցը հարցադրումը շատ ավելի կարևոր է, քան թե այն պատասխանը, որ ես հիմա կտամ, որ այս հարցը հասնի ինչ որ ականջների, որոնք ինչ որ բան անելու կոչված են, ինչ որ բան անել, եւ դրա համար աշխատավարձ են ստանում։ Մենք մեր նվազ կարողություններով անում ենք այն, որ այս ֆիլմերը գոնե ցույց ենք տալի եւ ընդհանրապես խոսակցություն ենք բացվում սրա շուրջը։ Բայց դա չի պատասխանս։ Պատասխանս հետևյալն է, որ եթե մեր կրթության նախարարությունը կամ կառավարությունը լուրջ վերաբերվեն այս հարցին, որ իսկապես գիտակցեն, որ սա լուրջ հարց է, սա կրթության հարց, սա գիտես ոնց, ոչ թե նեղ մասնագիտական հարցեր են, սա գլոբալ ազգային անվտանգության և լինելության հարցը։ Ինչ է պետք անել, պետք է մանկապարտեզից սկսած, շատ հեշտ է լուծելը, ստեղ կամքա պետք, մանկապարտեզից սկսած, եթե երեխաները լսեն լուրջ երաժշտություն, նրանց ականջը սովորի իսկական երաժշտության, նրանք դառնան 12-13 տարեկան, ականջը ինքը դեն կնետի այն հիմար աղմուկը, որը այսօր կոչվում է երաժշտություն, ինքն իրան դեն կնետի, ստեղ ոչ մի բան անել պետք չի, եւ աչքը եթե սովորի ճիշտ
արվեստի, նա ամեն զիբիլ չի նայի, նա արդեն կընտրի, նա արդեն այդ ընտրությունը ներսից կգա, նա կհասկանա ինչն է, ոնց ասեմ, ոնց է ուտելիքին սովորում երեխան, չէ՞ որ ասենք միջև մի տարեկան երեխան ինչ զիբիլ ասես, բերանը մցնում է, չէ՞, բայց մայրը սովորացնում է, ձեռին մի երկու անգամ դմփացնում է, ասում է չի կարելի, չէ՞, ինչ որ ճաշակա զուտ բանի ուտելիքի իմաստով, ինչ որ ճաշակա զարգացնում է, որ սա կարելի է ուտել, սա չի կարելի ուտել, նույն ձևի ծնված օրվանից երեխան պիտի դեռ միջև ծնվելը հղիկինը պիտի այդ երաշտությունը լսի, որ երեխան այդ մթնոլորտում մեծանա, սա է, ուրիշ ձև չկա, նույն Գերմանիայում դպրոցում երաշտությունը նույն չափ կարևոր առարկա է, ինչպես օրինակ մաթեմատիկա։ Եվ դա Վրաստանում ներողություն, բուհերում չեն թողում ընդունվել, եթե երաշտական դպրոց չի սովորել, այդպեսի բան եմ լսել։ Ես չգիտեմ այդպես է թե չէ, բայց շատ ճիշտ է, ես օրինակ շատ տկար եմ զգում, որ երաշտական ամենապրիմիտիվ բաները չգիտեմ, որտեղ դա իրոք շատ կարևոր է։ Այդ երկի դասերը սուտ դասեր են, բանա, դա ոնց որ երեխիքի համար դատարկ դաս լինի, հա, բանա, հանգստանում են այդ ժամերին, այդպես պիտի չի լինի, ամենա լուրջ դասը պիտի երաժշտության դաս լինի, նկարչության դաս պիտի լինի, ձեռքը պիտի, չեմ ասում, նկարիչ չպիտի դառնա, բայց ձեռքը պիտի վարժվի, որտեղ այս ձեռքի շարժումը, կլոր, քառակուսի անելը ուղեղի տարբեր բջիջների զարգացման հետ է կապված։ Եվ դա մնում է մարդկանց մոտ չզարգացած, ես չզարգացած ուղեղով ինչ պետք է ընկալի, չի կարա ճիշտ ընկալ։ Ենթագիտակցաբար ես ամենը մեզ շրջապատող ամբողջ արվեստը, իսկ մեզ արվեստը շրջապատում է, մենք էլ չենք գիտակցում, որ քաղաք ենք դուրս գալի, քաղաքը ամբողջ դա արվեստի կույտը, այդ ճարտարապետությունից սկսած դեկորներով վերջացած ամբողջ արվեստը, եւ դա ուզենք մենք սովորացրել են թե չեն սովորացրել, մենք ենթագիտակցորեն այդ ամեն ինչը մեր մեջ մտնում է, եւ մենք այն ենք, ինչ որ մեզ մեջ մտնում է, դա մեր շինանյութն է, բայց երբ որ մենք պատրաստ չենք եւ մենք դա չենք ընդունում, դա սխալ ձևով է մտնում եւ սխալ կառույցներ է տալի մեր ներքին աշխարհի։ Իսկ եթե մեր մեջ փոքր ժամանակվանից այդ ստեղծագործական այդ գեղեցիկը, այսպես ընդհանրացնեմ շատ, որտեվ հիմա դրա մասին չէ, այդ գեղեցիկը հասկանալու, ընկալելու ունակությունը եթե լինի, մեր կյանքը, հավաստիացնում եմ ձեզ, բոլոր ոլորտներում լրիվ ուրիշ ձևի կլինի, լրիվ ուրիշ ձևի, որտեվ ուրիշ արժեքներ են միանգամից առաջ գալի, միանգամից արժեքների բանա տեղի ունենում, ձևափոխում։ Այդ ամեն ինչը շատ ճիշտ է, պարոն Զաքարյան, ուղղակի դրա պրոբլեմն էլ այն է, որ այդ երբ որ հերթը հասնում է դրան, թե ոնց որոշել այդ, այդ է, որ բարդա շատ համել, էլի։ Ինչը որոշել։ Համաձայն չեք։ Ինչը որոշել։ Ոնց ենք խմբավորելու այն ինչը, ինչը մենք արժեք ենք կոչում, իսկ այն ինչը, որ արժեք չենք, то есть ոնց ասեմ, բանը, կարա այդ շատ կլասիցիստական կլինի, էլի, այդ ընտրանին, որովհետև մենք մենակ պատմության այդ մաղով անցած ինչ-որ բաներ ենք դնելու, էլի։ Չէ, համաձայն չեմ քեզ հետ, այդ հարցը լուծվում է շատ ճիշտ, դրա պատասխանը դու տվեցիր, բայց չընդունեցիր, կա բան, կա ժամանակ, ժամանակը որոշելա, եւ այն ինչ որ պատմության մեջ գրանցվելա որպես բարձր ստեղծագործություններ, դրանց ցուցակը կա, այդ արժեքները անվիճելի են,
Եվ սա պիտի հենակետ լինի։ Մնացած է ինչ որ դրանից հետո է մտնում է ազատության դաշտ։ Երբ որ դու երեխայի ականջը սովորեցնում ես դրան, բայց հետո չես կաշկանդում այդ բազայի վրա իր զարգացումը, ինքը արդեն ճիշտ ճանապարհով է գնում։ Հասկանում ես? Ճիշտ է, որպեսի ծայրահեղությունների մեջ այդ վախը առաջացավ, կարելի ասածից, այսինքն կամ պիտի կամ եւ մնացածը եւ արանքում ինչ որ բաներ, հա, ասենք օրինակ տարբեր արվեստի գործեր կան, որոնք դժվար է կոչել դասական կամ կլասիկ, ինձ թվում է այստեղ խնդիրը մտածողության մշակույթ մտցնելն է, այսինքն աշխարհը իմաստ աշխարհը հասկանալու, շրջապատը հասկանալու սեփական անձը հասկանալու մշակույթն էլ նա մտածողության մշակույթ է, այդ գործիքները տալն է ու խնդիրը ոչ թե ինչ-որ կոնկրետ, իհարկե օրինակներ ընթացքում գալիս են, բայց գլխավոր խնդիրը հենց այդ կրթությունն է, էլի, այսինքն չպիտի սևեռվել այս կամ այն զուտ այսինչ կամ այն ինչ ստեղծագործության վրա, այլ մեխանիզմների վրա, թե ոնց պիտի հասկանալ աշխարհը։ Այդ մեխանիզմը, այդ համաձայն եմ քո հետ, անշուշտ պարտադիր, բայց ուզես չուզես պիտի օրինակներ տաս, դասականներ, Սերվանը ջան, դասականներ մեռած բան չի, չէ՞, դասականներ պրոցեսի մի ճանապարհը, չէ՞, ճանապարհը, որ եկել անցել է, զարգացել է, անդեղել այդ զարգացումը կա, անդեղել այդ կարծրացի բերը քանդելու խնդիրը միշտ եղել է եւ այդ քան հասնում է մի աստիճանի, քանդվում է մյուսնա գալի եւ այսպես շարունակ։ Հա, վերասահմանելով եկել է, այսինքն արվեստը վերասահմանվել է ամեն մի արվեստագետի հետ, գաղափարներն են վերաիմաստավորվել ու ժամանակը պահել է, այո։ Ու երբ որ մարդը արդեն ուսանողը իր գլխի մեջ այդ ճանապարհը ունի, այդ զարգացման, այդ էվոլյուցիան պատկերացնում, ինքը նորն էլ ավելի հեշտ է տեսնում եւ ավելի սևը սպիտակի ջոկում է։ Շնորհակալություն բոլոր մասնակիցներին, հուսով ենք մյուս անգամ ավելի շատ կլինենք, իսկ մյուս անգամ մի փոքր հաղթում են կարել, չնայած որ գերմանական ֆիլմերի ակումբ է, բայց մի հատ իտալական ֆիլմ ենք ընտրել, որը նկարվել է Գերմանիայում 48 թվականին, խոսքը Ռոբերտո Ռոսելինի «Գերմանիա 0-ական թվական» ֆիլմի մասին է։ Ես մի խնդրանք ունեմ մեր ժողովրդին, այ երկու գերմանական ֆիլմ արդեն նայեցինք, սա էլ չնայած բերել ենք, դասել ենք գերմանականին, բայց իտալացի հայտնի ռեժիսորի գործը, շատ հետաքրքիր կլինի, տեսնենք տարբերություն կա, այն ինչպես գերմանացի ռեժիսորներն են տեսել նույն տարիների կյանքը և ինչպես իտալացին է տեսել։